Մենք փոխադարձ համազանգեստված դաշտում աշխատում ենք եւ այդ օպերացիաները բնականաբար մեզ պետք են ավելի քենտրական համակարգի հետ կապված եւ հնարավորս ժողովրդավարությունն ավելի ապահովելու համար, բայց օպերացիան տալ չի նշանակում, որ պետք է այդ օպերացիանը շահարկել եւ մեր ներքաղաքական խնդիրները եւ արդեն անցած միջամտությունները։ Չի կարելի դիտողություն անել, որ ավելի բարձրացնել աշխատանքի որակը։ Դիտողությունները մենք ընդունում ենք, մենք քննարկում ենք եւ մենք որևէ մեկ անգամ չենք ասում, որ ամեն ինչ կատարյալ է, մենք պետք է աշխատենք, որպեսզի ավելի ընկալելի դարձնենք եւ ավելի իրական դարձնենք։ Հաջորդ ուրերի ժամանակ մենք այդ բոլոր դիտողությունները պետք է նկատի ունենանք։ Չեմ կարծում, որ կազմի ամենայնպես ամենի չարտվող է, եթե կան որոր դիտարկումներ, մենք անդատ քննարկումների փուլում ենք, մենք կարող ենք քննարկել, ամենայնպես չնկատել այս ընտրական պրոցեսի աճը նախորդների նկատմամբ եւ թռիչքային աճը չնկատել, դա ես չեմ կարծում։ Դուք համամիտ եք, որ դա ներքին գործերի միջամտություն է մեր, հա, պարոն Բաբասար, այդ հայտարարությունը ընդամենը… Հայտարարությունների տարբեր ոճեր կան, կարող են անհանգստություն հայտնել, բայց անմիջապես չի կարելի նման քննադատություններ, օրինակ կենտրոնական ընտրական հանձնաժողովի գործառույթների հետ կապված, որևէ ձևով չեն կարող ազդեցնել այն ընտրական պրոցեսին։ Այսինքն դուք էլ եք կարծում, որ դա ներքին գործերի միջամտություն է, հա՞ մեր։ Ինձ թվում է, որ որոշակիորեն կարելի այդ տոնայնությունից հանգել, որ ցանկություն կա մեր ներքին գործերի միջամտել, իսկ մենք կցանկանանք, որ մեր միջազգային գործընկերները դիտարկումներ անեն, նրանք անեն իրենց դիտողությունները, իրենց անհանգստությունները մենք քննարկենք եւ գնանք առաջ։ Իշխանությունները ականջալուր կլինեն ու կվերանային կենտրոնական։ Մենք ընդհանուր առմամբ ցանկացած դիտողությունների, ցանկացած քննադատությունների մեջ ապահովելու ենք եւ դա նկատի ունենում հաջորդ պրոցեսին հաջորդ։ Դա նկատի ունենում ենք, ինչպես նախորդ ընտրությունում, որ առաջարկությունները մենք դիտարկեցինք ընդունեցին եւ այս ընտրությունների ընդհանրական դրույթ գրքի ժամանակ դուք տեսաք, որ չկար մի դիտարկում, որը մենք հաշվի չառնենք, դուք միջև ցուցակների համարակում։